Բարև ձեզ, դուք հայելու առաջ եք ձեզ, հետ է Անժելա Թովմասյանը, մենք հայելու առաջ շարունակում ենք քննարկումներ, ներկայացնեմ իմ հյուրերին։ Այսօր իմ հյուրերն են առողջարություն հասարակական կազմակերպության ղեկավար Մարինե Խաչատրյանը, մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ Գրիգոր Գրիգորյանը և հոգեբան Կարինե Նալչաջյանը։ Մենք խոսելու ենք մի աղմուկահարույց, պետք է ասի օրենքի նախագիծ, ոչ, արդեն հաստատվեց ազգային ժողովում, այս օրենքի մասին ենք խոսելու, ազգային ժողովը վավերացրեց աղմուկահարույց Եվրոխորհրդի Լանզարետոյի կոնվենցիայի կամ այլ կերպ ասած սեռական շահագործումից և սեռական բնույթի բռնություններից երեխաների պաշտպանության մասին կոնվենցիան, որը հիմք է տալիս երեխաներին սեռական շահագործումը կանխարգելու քողիտակ, ուսումնասիրել, ծրագրերում ներդնել սեռական դաստիարակության վերաբերյալ առարկաներ, այդ թվում տարական դասարաններում, որոնք կարող են հակառակ էֆեկտը գործել, այսպիսի նաև մեկնաբանություններ կա, վստահ եմ, որ ծանոթ եք այդ օրենքի հետ, դրա անհրաժեշտությունը կար թե ոչ և ինչ վտանգներ եք տեսնում այս օրենքի մեջ, որովհետև շատերը ահազանգեցին ասելով, որ մյուս աղմկահարույցը կոնվենցիան, Ստամբուլյան կոնվենցիայի մասին է խոսքը, դա ինչ-որ ժամանակ հետաձգվեց, բայց նման կարգի օրենքներով հիմք է ստեղծում, որ ապագայում մենք ունենանք մեր սեղանին այդ օրենքը։ Ինչ վտանգներ եք տեսնում, խնդրեմ Տիկին Խաչատրյան։ Շնորհակալ եմ, որ հրավիրել եք եւ այս թեման բարձրաձայնում ենք, որովհետեւ իրոք կարևոր է եւ ամենասարսափելին այն է, որ մենք հենց հիմա ենք սկսում այս մասին խոսել, որովհետեւ այն ինչ կատարվեց, կատարվեց գաղտնի, կատարվեց կորոնավիրուսի համաճարակ կոչվող կեղծիքի անվան տակ, երբ որ մարդիկ տներում նստած էին եւ որևէ մեկը չիրազեկվեց, տեղի չունեցան որևէ հանրային քննարկումներ, մասնագետների կարծիքը հաշվի չառնվեց, որովհետև մենք ունենք մասնագետներ, ովքեր հստակ բարձրաձայնում են այս կոնվենցիայի վտանգների մասին, և երբ որ կարդում ես կոնվենցիան, սարսափում ես, հա, թե ինչեր կարող են լինել, մանրամասն իհարկե այդ մասին այսօր մենք խոսենք։ Եվ առաջին փաստը մենք եկեք արձանագրենք, որ այն բերվեց և անցկացվեց գաղտնի։ Երկրորդ փաստը արձանագրում ենք այն, որ խորհրդարանում մենք ունենք 79 պատգամավոր, դեռ չեմ ասում են ուշացածներին, ովքեր ուշացումով մտան և կողմ չքվեարկեցին, ովքեր օրինակ համարում են, որ պետք է սեռական համաձայնության տարիքը լինի 13 տարեկան, որտեղ այս կոնվենցիան դա է տալիս, այսինքն նվազեցնում են 18 տարեկանից մինչև 13 տարեկան սեռական թույլատրելի, այսպես ասենք, կյանքի տարիքը, օրինակ, այս մասին ես էլի կխոսեմ, այդ 79 հոգին կողմ են, որպիսի որոշ մարդիկ ամորձահատվեն, այդ մասին նույնպես գրված է այս կոնվենցիայում։ Օրենքի կետերով, հա, խոսենք այսօր։ Անպայման։ Եվ ամենակարևորը, ամենավտանգավորը, որ այդ 79 հոգին համաձայն են, որ մեր երեխաներին, սկսած մանկապարտեզից, 3-ից 6 տարեկաների գիրքը կհիշենք եւ այլն, տալու են սեռական կրթություն, որն իր մեջ պարունակելու է անթույլատրելին, այն ինչ այդ տարիքում չի կարելի, որ երեխաներին մենք դասավանդենք և բերելու է հոգեկան խեղումների։ Մասնավորապես։ Մասնավորապես, ուրեմն թույլ է տրվելու հասարակական կազմակերպություններին, դա օրենքով նախատեսված է, զբաղվել երեխաների դաստիարակությամբ։ Եվ մենք լավ հիշում ենք աղմուկ հանած 3-ից 6 տարեկան երեխաների մասին գիրքը, երբ ասում են մարմինը անձնական է, եւ այդ երեխաներին սովորեցնում էին մտապատկերների միջոցով, սովորեցնում էին իրենց հաճույքի կետերը։ Մենք տեսանք Տիկին Քոչարյան կա, որ անցքերի մասին ինչ-որ հայտարարություն էր արել, և այդ ամենը դասավանդվելու է մեր երեխաներին։ Սա վտանգավոր է նրանով, որ փոքրիկ երեխաները, երբ որ սկսում են օրինակ այդ գրքույկը ներկել, հա, և այդ դասավանդման մեթոդների միջով անցնել, հետագայում սեռահասունացման շրջանում դա կլինի 11 տարեկան, 13 տարեկան, այդ մտապատկերները, որոնք ֆիքսվել են երեխաների ենթագիտակության մեջ, արդեն աղավաղված ձևով սկսելու են դրսևորվել, արտահայտվել։ Եվ բացի դա, ես էլի օրինակ բերեմ, այդ գրքում կա մի կայքի անուն գրված, ես դա հիմա չեմ բարձրաձայնի, որտեղ հստակ առկա են պորնոգրաֆիկ բովանդակությամբ նյութեր։ Եվ այդ բովանդակության նյութերը հրամցվելու են մեր երեխաներին 3-ից 6 տարեկան։ Դեռ տարեկան դասարաններում այդ պատգամավոր ունենք Մարիա անունով, Տիկինը ասել էր, որ այո, տարեկան դասարաններում, ավելի բարձր դասարաններում մենք սովորեցնելու ենք սեռական դաստիարակություն։
Այդ կրթական ծրագրերով զբաղվելու են ոչ մասնագետներ, այլ այդ նույն 3-ից 6 տարեկան երեխաների այդ գիրքը որ կար, գրքույկը, դա ներկայացնում էր մի մարդ, ով անհայտ կրթություն ունի։ Նա հոգեբան չէր, նա չուներ բժշկական կրթություն, նա չունի իրավական կրթություն, բայց ինչ որ ՀԿ-ի անդամ է, ով այդ գիրքը բերել է, մեր երեխաներին դրանով ուզում են սովորեցնել։ Ես այս ես չեմ կարող ասել օրենք, այս փաստաթուղթը, որը ընդունել է ազգային ժողովը, համարում եմ ակնհայտ վտանգ ոչ միայն մեր երեխաներին, այլ նաև դեռահասներին, այլ նաև բանակային տարիքի մեր երիտասարդներին։ Եվ դիտարկում եմ այսպես կոչված կոնվենցիան որպես ուղղակի գրոհ, որը բավականին երկար նախապատրաստվել էր հարգելի Անժելա։ Սա ունի իր նախապատմությունը, մինչ հասնել այս տխրահռչակ Լանզարոտե կոնվենցիային, Հայաստանի Հանրապետությունում կատարվել են անթույլատրելի քայլեր, մասնավորապես ընդունվել է գենդերային հավասարության մասին օրենքը, որով գենդերային հավասարությունն է դրվել շրջանառության մեջ, այն խոսքը, որը խորթ էր մեր բառապաշարի համար, մեր իրավաբանական տիրույթի համար, այդ խոսքը խորթ էր։ Դրանից հետո կատարվավ քայլ և ընդունվեց ընտանիքում բռնության դեմ այսպես կոչված օրենքը, որը ևս միտված էր, նախապատրաստում էր ճանապարհ հարթել այ նման կոնվենցիաների համար, ինչպիսին է… Ինչու՞ չկար, Հայաստանում բռնություն չկար և պետք չէր դրա դեմ… Բռնությունը, ոչ, բռնությունը, մեր մոտ ցանկացած տեսակի բռնությունը կարգավորվում էր քաղաքական օրենսգիրք, բռնությունը մնում է բռնություն, լինի դա ընտանյական, ներընտանյական, դրսում, թե ներսում, եթե ցանկանում էին անել ինչ-որ լավ աշխատանք կատարել և կարող էին խստացնել քրեական օրենսգիրքը, բայց ոչ, դա արվեց ուղղորդված և ընդունվեցին այդ օրենքները, նրանով իսկ այդ օրենքների շրջանակներում մի շարք եզրույթների, ինչպես ես նշեցի, գենդեր հասկացողությունը դրվեց շրջանառության մեջ։ Դա երեխայի պաշտպանության համար են անում, իրենք այդպես են ասում, որպեսզի երեխային ապահովագրենք հետագա բռնություններից և գրագիտությունը և հետագայում պաշտպանեն։ Իսկ ես ինչ էր թվում, նրանք պետք է մեզ ասեն, գիտեք, սա ընդունում ենք նրա համար, որ ճանապարհ բացենք, Օվերտոնի պատուհանը բացենք, որ մանկապիղզների համար ճանապարհ հարթել։ Ոչ, մեղադրեցին անգամ, ասին, քանի որ իրենց նախկինների շարքերում եղել է մանկապիղզ, չգիտեմ, այսինչ ես ինչ է, դրա համար են իրենց շարքերում չկա աղմուկ բարձրացնում։ Ուրեմն նախկինների շարքերում չգիտեմ ով է եղել, բայց ես գիտեմ, որ դեռ մի ամիսը չի անցել, որ այդ նույն ասողների կողմնակից ներկայացուիչ որոշ պատգամավորներ երաշխավորագիր են ներկայացրել նրա համար, որ այ նման ինչ-որ անձի դատապարտվածի բանը փոխվի, այդ խափանման միջոցը փոխվի։ Ես ձեզ նաև ասեմ, սրա հաջորդ քայլը, որ դուք պատկերացնեք, թե ինչ են բերում նրանք հայ ընտանիքների գլխին, այդ կրթությունը, որը կատարվում է եւ այլն, ես դեզ ասեմ Եվրոպայի օրինակը, կատարում են խաղեր, խաղային, տղաների հարսանիք, տղաներին հագցնում են աղջկա դերիա։ Այսքա դու կարծում եք այդպիսի բաներ, ես համոզված եմ, ոչ թե կարծում եմ, ես համոզված եմ, որ լինելու են նման խաղային բաներ, մի հատ փորձեք ձեզ աղջկա դերում, որ դուք հասկանաք, թե ինչ է զգում աղջիկը, ձեր դուրը եկավ լինելա, կուզենայիք լինեիք աղջիկ, թե ոչ, դե երբ որ երեխան գալիս է տուն ու ես նորից եմ կրկնում, երեխաների բոլոր երեխաների սեռահասունությունը նա տարբեր շրջաններում է գալի, նրանք տարբեր ֆիզիոլոգիական իրենց վիճակը տարբեր փուլերում է գտնվում, կարող է տարբեր փուլերում գտնվել նույն տարիքի երեխաների մոտ։ Եվ ինչ են նրանք անում, այսինքն երբ որ երեխան գալիս է տուն և իր հորը առնական տղամարդը նստած, ասում է, հայրիկ, ես ուզում եմ աղջիկ լինել, իհարկե դա շոկային է հոր համար, առաջի ռեակցիան ինչպես միշտ, հա, մի քիչ խորը, որ մտածենք, հայրը իրեն կզսպի, կփորձի աշխատել, և դա այդպես պետք է լինի, որդու հետ խոսել, փորձել բացատրել, որ դա սխալ է։ Այո, բայց իրենք ասում են, եթե ծնողները դրանով չեն զբաղվում, ապա ով պիտի զբաղվի։ Այ մենք այս օրենքով կրթության մեջ այդ բացը լրացնելու ենք, դե դրա համար հիմա կան բռնություններ, մենք պետք է կանխենք դա։ Այդ դեպքում պետք է աշխատանք կատարվի ծնողների հետ և ոչ թե մանկահասակ երեխաների։ Դուք տեսեք, ես ձեզ ասում եմ, այն ինչ
մենք լսում ենք մեր ընկերներից, որոնք ապրում են Եվրոպայում, որոնք ապրում են այլ երկրներում, որտեղ այս տխրահարճակ փաստաթուղթը վավերացվել է։ Այսինքն, երբ որ հայրը ջղայնանում է երեխայի վրա եւ ասում է դու քեզ աղջիկա նման ես պահում, հա, կամ ջղայնանում է վրան, դու հոմ աղջիկ չես, լաց ես լինում եւ այլն, նրանք պետք է գան, իրենց սովորեցնելու են, որ կգա կասեք դասատուին, որ ձեզ ձեր հայրը նման բան է ասել։ Եվ դա լինում է տրիգերային, այսինքն պրոցեսի, պաղձության պրոցեսի սկիզբը, երբ որ նա գալիս է եւ դասատուին ասում է, այ իմ հայրս ինձ ասես դու ինչ ես լաց լինում, դու հոմ աղջիկ չես, ահա, դա դրանցում են։ Այս ծնողը ուրեմն խնդիրներ, իրանց համար թիրախներ են պետք, որ իրենք։ Դե, մյուս կողմից ասում են, հայրը կարող է շատ դաժան լինել, այդ երեխայմոտ իսկապես այլ դրսևորումներ կան, և ով պետք է հորից պաշտպանի այդ երեխային, ով եթե ոչ, հա, դպրոցը, այս օրենքը, այո, տեսեք, այ ամենաայլանդակ հենց, եթե դուք նայեք այլանդակ իմաստը դրված է դրա մեջ, 14-րդ կետում գրված է, երբ որ երեխան բռնության է ենթարկվել ծնողների կողմից։ Դուք տեսեք, մենք ունենք ինչ-որ մի վիճակագրություն, Հայաստանում քանի երեխա է բռնության ենթարկվել իր ծնողների կողմից։ Այ, ասում եմ, եթե այսպիսի բաներ լինեն, մանկատանը, չես, սեռական բռնություններ եղել մանկավարժի կողմից, մանկատան երեխաների նկատմամբ։ Բոլոր երկրներում, Տիկին Անժելա, բոլոր երկրներում նման այլանդակություն տեղի է ունենում, ես չեմ արդարացնում դա, ես պարզապես ասում եմ, որ այս տիպի փաստաթղթերը որոգայթ են ոչ միայն հայ ընտանիքի համար, շատերը ասում են հայ առաջի հերթին ոտնձգությունը հայ մանուկների նկատմամբ, երկրորդ հերթին դեռահասների, երրորդը արդեն մեր գոյաբանական, մեր հիմնասյուներից մեկը, մեր տղամարդկանց, երիտասարդ տղամարդկանց, որոնք պաշտպանում են իրենց երկիրը։ Դուք պատկերացրեք, որ երբ որ ընդունեցին գենդերային հավասարության մասին օրենքը, դուք պատկերացրեք, եթե գա մի տղամարդ, ֆիզիոլոգիապես տղամարդ չէ, լավ, այսպես ասենք, գենդերը ինքը իրանով արդեն շատ գրեհիկ է հնչում, որովհետև gender նա չի ասում men and woman, տղամարդ եւ կին, նա ասում է male and female, արու եւ էգ։ Այդ կենթանական այդ բառամթերքը նրանք արդեն իսկ մտցնում են մեր իրավական դաշտ, իրավական տիրույթ։ Ասեմ, դե սերտորեն կապված է այդ տխրահարճակ Ստամբուլյան կոնվենցիայի հետ, նույն պրոբլեմատիկան է։ Ընդ որում, եթե մենք կարդում ենք կոնվենցիաների անվանումները, ըստ էության շատ էսպես բարի, չէ, հնչողություն ունեցող, նորմալ բովանդակություն ունեցող, բայց ուրեմն որևէ ծուղակ առանց խայտի չի լինում։ Գիտեք, այս տիպի փաստաթղթերը, ես իգի առիթ ունեցել եմ ասելու, դրանք այսպես մի ցակ ծանր, որպես տեքստ է, փաստաթղթեր են, և ամեն մարդ չէ, որ կխորանա, չէ, ամբողջ այդ փաստաթղթերի էության մեջ։ Դրա համար վերնագիրը շատ կարևոր է, հա, մարդիկ ընկալում են այդ վերնագրի կողմը։ Հիմա, ինչ վտանգներ եմ ես տեսնում։ Այնինչ դուք ասում եք, որ տղային ասում են, դու պիտի ուժեղ լինես, դու պիտի լաց չլինես, դու պիտի աղջիկներին պաշտպանես, սա մտնում է երեխաների սեռային դաստիարակության, այսինքն սեռը որպես սոցիալական էություն, հասկանում եք, կանայք եւ տղամարդիկ ըստ էության ոչ միայն ինչ-որ անատոմիական տարբերություններ ունեն, հա, զուտ այդ սեռական հարցերով, այլ մենք ունենք սոցիալական կյանքում մեր որոշակի դերերը, չէ, դերակատարումների նրբերանգները եւ այլն։ Սա սեռային դաստիարակություն ենք մենք տալիս երեխային, որ ասում ենք, աղջիկ այդքան բարձր չի գորա, չէ, աղջիկ ավելի համեստ կլինի, տղան այսպեսին կլինի, դա մենք սեռային դաստիարակություն ենք տալիս։ Բայց գնալով, ուրեմն այս արտահայտությունը, այս բառը այլասերվեց, եւ բերեցին, հասցրեցին այնտեղ, որ հիմա ուրեմն gender ասելով հասկանում են մի բան, որ մարդը կարող ինչ-որ մի տարիքում ընտրել։ Սա արդեն խեղաթյուրում է եւ այլասերվածությունների է բերում։ Հիմա եթե ավելի կոնկրետանանք այս հարցի վրա, տեսեք, ինչ է ասում, ինձ շատ անհանգստություն է պատճառում այս կոնվենցիայի, ինչպես հիշատակվեց, 6-րդ հոդվածը, եւ այն չափանիշը, որ սեռական համաձայնության, յուրաքանչյուր կողմ ձեռնարկում է անհրաժեշտ օրենսդրական կամ այլ միջոց
ուսուցիչներ ապահովելու, որ երեխան տարական և միջնակարգ ընթացքում ստանա սեռական շահագործման և սեռական բնույթի բռնությունների հետ կապված վտանգների, ինչպես նաև ինքնապաշտպանության միջոցների մասին տեղեկություններ։ Հետո խոսվում է քաղաքացիական հասարակության կողմից իրականացվող ծրագրերի մասին, և շատերը այս ասում են ծրագրեր ասելով ինչ նկատի ունեք, և վտանգը նաև տեսնում են հետ ինչ ծրագրերը իրականացվելու։ Վտանգը այն է, և երևի այս ամբողջ կոնվենցիայի մեխը դա է, որ բերվելու է կրթական համակարգ։ Կրթական համակարգ բերվելու է, և դուք պատկերացնում եք արդեն ինչ որ մարդիկ, ինչ որ նյութերով, իսկ այստեղ շատ մեծ ֆինանսներ են ներդրվելու, այդ նյութական որևէ կարիք չի լինելու, որովհետև նրանք, ովքեր մեզ պարտադրում են այս ամենը, ֆինանսական միջոցներ այս կարգի բաների համար չեն խնայում։ Դուք պատկերացնում եք ինչքան դիդակտիկ նյութեր, չգիտեմ, պրեզենտացիաներ, և նաև գործնական պարապմունքներ կլինեն, և այս մեջ տարիքային, ես որքան գիտեմ, տարիքային խմբերի են բաժանվում, թե որ տարիքի հետ ինչպես աշխատել։ Գիտեք ինչ, երբ մենք սկսում ենք 6 տարեկանից, ուրեմն այստեղ պետք է տարրական հոգեբանական գրագիտություն ունենալ, ուրեմն մարդու սեռական, հոգեսեռական հասունացման փուլեր գոյություն ունեն, ուրեմն 6-7 տարեկանից, 6 տարեկանը դեռ ընդհանրապես հոգեսեռական զարգացման այնպիսի մի վաղ փուլում է գտնվում, որտեղ մասնագետներն ասել, որ չի կարելի այդ փուլը, և ընդհանրապես գիտեք, երեխայի համար դեռևս մարմնի զգացողությունները որպես այդպիսին հասու չեն։ Հիմա մենք ինչ ենք անում, եթե մենք վերցնում ենք 7 տարեկանից հետո մի քիչ ուրիշ փուլ է սկսվում, այսպես ասած հոգեսեռական զարգացման լատենտ թակուն փուլն է սկսվում, և մի տեսակ մինչև 10-11 տարեկանը երեխան կարծեք սեռական հասունացման իմաստով, մի տեսակ այսպես թաքնված, կարծեք չկա այդ թեման առանձնապես երեխայի կյանքում, հետո արդեն արբունքի տարիքն է սկսվում, պուբերտատը, երբ սա ինչով է դրսևորվում, արդեն բուրըն հորմոնալ փոփոխություններով, որոնք մարմնի փոփոխություններ են արդեն թելադրում, զգացողությունների առաջին թշտիրները, առաջին սիրահարվածությունները, ասրանք։ Հիմա տեսեք մենք ինչ ենք անում, երեխան, որ դեռ հոգեսեռական զարգացման իր էությամբ, իր բնույթով դեռևս այդ թեմայի մեջ չէ, ընդհանրապես դուք հասկանում եք, մենք մտնում ենք շատ կոպիտ, շատ լրացուցիչ է երեխայից, ի՞նչ է երեխայի համար, այսինքն մենք երեխային բերում ենք այնպիսի զգացողություններ, այնպիսի մի թեմա, որ իր համար չէ։ Գիտեք ինչ, ինչ են դասավանդելու, ես պատկերացնում եմ, որ այնտեղ շատ գունագեղ նկարներ կլինեն, այդպիսի փորձ կա, մենք նաև տեղյակ ենք, այո, դուք հիշատակեցիք, ուրեմն այդ նյութերը, սեռական օրգաններ, սեռական հարաբերություն, մարմնի զգացողություններ, հասկանում եք, և երբ դու պատկերացնում ես այն մարդիկ ընտանիքներում, որոնք ունեն, ասենք, մի 6-7 տարեկան երեխա, դուք պատկերացնում եք այդ թեմաներով, այդ նկարներով, գիտեք ինչ, երեխաների մոտ այդ հարցերը ինքնըստինքյան բնական ձևով առաջանում են, և ծնողները, ուսուցիչները, մենք ունենք հոգեբանորեն արտարացված, գրագետ, շատ նուրբ պատասխաններ այդ հարցերին, հիմա սա մի հատ շատ գրեհիկ բռի, այսպես ներխուժում է երեխայի կյանք, և գիտեք ինչ, երեխային ուղղում ես իր մարմնի վրա, ես առիթ ունեցել եմ նաև վերլուծել այն գրքույկը, որը դուք հիշատակեցիք, այո, դա խայտառակ մի բան է, պղծել բառը շատ տեղին է օգտագործված, այս օրենքը հնարավորություն է տալու այդ նման կարգի գրքեր մտնեն դպրոցին, կարելի է կարծել, իրենք անում են, որպեսզի դուք լասեն ոչ պաշտպանել, որ ասում են եւ ծրագրեր իրականացնել, ես կարի ծրագրեր ասած, իհարկե կրթական ծրագրեր են, այստեղ գործնական պարապմունքներ են լինելու, դիդակտիկ նյութեր են լինելու, ընդ որում երեխային ուրեմն դա տրվելու է, որ ինքը ուրեմն եւ հետերոսեքսուալ այդ կապերի մասին, և նաև պետք է լինել շատ ժամանակակից, չէ, նաև հոմոսեքսուալ ուրեմն թեմաների մասին պետք է երեխային տեղեկացնել, և հետո թե ոնց դրանից պաշտպանվել, հասկանում եք, մի հատ կախարդական շրջանակ է, արհեստական ստեղծված մի բան է, թողեք երեխաներին իրենց ուրեմն նորմալ սեռական, հոգեսեռական զարգացումը, հոգեսոցիալական զարգացումը ունենա, բայց քաղաքագիտ աշխարհը վաղուց դրա մեջ է, մենք հետ ենք մնում, ուրեմն ասեմ ձեզ, քաղաքագիտ աշխարհը
վաղուց կրակն ենք էլ դրա ձեռքը։ Մենք մեզ մատուցում են, այնպիսի մի, ես նորից եմ ասում, այնպիսի մի հատ հնոտի ուլտրալիբերալ այդ, ուրեմն գաղափարախոսության շրջանակներում, գիտեք, արդեն այդ նույն զարգացած Եվրոպան արևմուտքը մարդիկ տեսնում են, հասկանում են, ժամանակ առ ժամանակ կարելի է տեսնել, թե ծնողները ինչպեսի ուրեմն խռովություններ են բարձրացում, թե ինչ է կանում մեր երեխաների հետ։ Գիտեք, սա միայն դպրոցը չի, միայն այստեղ նաև հեռուստատեսային հաղորդումներ կարող են լինել, այստեղ նաև ինչ-որ ակումբներ դպրոցներում, հա, ինչ-որ ասենք գեյ ակումբներ, ինչի՞ չէ, շատ ժամանակակից է։ Հիմա գիտեք ինչ, այո, ես համամիտ եմ այն մտքին, որ եթե սա մտնի դպրոց, ես մինչև 11-12 տարեկանի մասին էի խոսում, դուք պատկերացրեք 11 տարեկանից ավելի բարձր, ասենք տարիքային խմբին, այդ ծրագրերը ըստ էության մենք մղում ենք երեխաներին, որպեսզի իրենք դեռ այդ վաղ տարիքում մտնեն սեռական ինչ-որ կապերի, սեռական հարաբերությունների մեջ, ընդ որում, գիտեք, հետաքրքրությունը մեծ է այդ տարիքում։ Բայց ասում են, մենք սովորեցնենք, ինչ է հղիություն, ինչպես պաշտպանվել հղիությունից։ Դե գիտեք, արի, ես քեզ սովորեցնեմ ինչպես սպանել, հա, հետո սովորեցնեմ այդ սպանվելուց, այդ հարձակումներից ինչպես պաշտպանվել։ Ես չգիտեմ այդ պաշտպանվելը ոնց են սովորեցնելու։ Սա արհեստական է։ Եվ մի հարցի եմ ուզում անդրադառնալ, ինչի հանգեցնելու ի վերջո։ Ուրեմն տեսեք, կա հիվանդությունների, ուրեմն համաշխարհային դասակարգիչներ գոյություն ունեն, որտեղ մինչև այսօր մարդկությանը հայտնի բոլոր հիվանդությունները ֆիքսված են, ունեն իրենց դասիչները եւ այլն։ Հիմա այդ դասակարգման մեջ կա երկու հիվանդություն, իրենց դասիչներն ունեցողը, եթե ես չեմ սխալվում, F42 եւ F66։ Ուրեմն որոնք են դրանք։ Առաջինը, սա ուրեմն երեխաների մինչ պուբերտատային, մինչ արբունքի տարիքը, երեխաների սեռական ինքնության խանգարում։ Այն ինչ մենք անում ենք մինչ պուբերտատային տարիքը, հենց մինչև 10-11 տարեկանն է մոտավորապես։ Կարծում եք, որ այս օրենքը կխթանի ճակերտավոր կբերի դրան։ Մյուս դասակարգիչովին, մյուս հիվանդությունը, որ ես ասում եմ, իր համարը ունեցող ֆիքսված հիվանդություն է, դա ուրեմն սեռական հասունացման խաթարումներ, որոնք հանգեցնում են սեռական անոմալ զգացողությունների, անոմալ կողմնորոշումների, դրանց մեջ են նույն այդ պեդոֆիլիան, հա, նույն այնտեղ չեմ ուզում մանրամասնությունների մեջ մտնել, այստեղ ուրեմն կան հիվանդություններ են դրանք։ Ես ավելորդ չեմ համարում ասել, թե ավելի առիթ ունեցել եմ ասելու։ Ուրեմն նախ մեր երեխաներին ուղակի խաթարում ենք բնականոն միջավայրը հասունացման, հոգեսեռական հասունացման եւ նախապատրաստում ենք ապագա էս ասպարեզում խախտումներ ունեցող մարդիկ եւ ընդհանրապես էմոցիոնալ զարգացման խաթարումների էս ամենիջ։ Իրենք պնդում են, որ երեխաների սեռական կողմնորոշման հասկացողությունն է ներմուծում, ինչը, հա, այո, մի չարիք էլ դա է, սեռական կողմնորոշում, արդեն գիտեք, սա շատ խորամանկ մի բան է, ներմուծվում է արդեն իրավական, չգիտեմ, այդ ամբողջը ներմուծում է օգնել երեխային, որ ինքը հասկանա, թե աշխարհում շատ ու շատ չարիքներ բարի նպատակների անվանտակ է, հա, դա արվում։ Եվ ուրեմն ես նաև ուզում եմ, քանի որ այստեղ նաև հոմոսեքսուալության հարցն է, թե կողմնորոշման հարցն է, հա, մարդու իրավունքներ, երեխայի իրավունք, ինքը կարող է այլ կողմնորոշում ունենա, երբ կարող է երեխան ունենա այլ կողմնորոշում։ Ես ուրեմն այն մարդկանցից եմ, ովքեր համարում են, որ հոմոսեքսուալիզմը հիվանդություն է, եւ առհասարակ շատ ու շատ լուրջ մասնագետներ, բժիշկներ, հոգեբաններ սա հիվանդություն են համարում։ Հիմա հոմոսեքսուալությունը քաղաքական, աշխարհակաղակական գործիք է դարձել, ցավոք սրտի, սա էլ է գործիք, սա զենք է, սա զենք է այն պետությունների նկատմամբ, այսինքն մարդկության նկատմամբ առհասարակ սա զենք է, որ խեղել սերունդներին։ Հիմա հոմոսեքսուալության հետ կապված, հա, երբ հոմոսեքսուալ էս քարոզները էսպես գնում են, հա, ես ուզում եմ, որ ճիշտ հասկացվել, հա, ես դեմ եմ, որպեսզի այդ մարդիկ հալածվեն, չգիտեմ, հա, ինչ որ մարդը թողափի այնպես ինչպես ուզում է, բայց երբ դա դառնում է քաղաքական ճնշումների գործիք,
Homosexuality, արդեն դա ոչ սկսվեց որպես քաղաքական գործիք, ճնշման գործիք օգտագործել, ուրեմն այս հարցը դրվեց համաշխարհային առողջապահության համաշխարհային կազմակերպության առջև, եւ այնտեղ հարցը դրվեց հիվանդությունը թե հիվանդություն չէ։ Տեսեք, բժիշկներ են նստած, հիվանդությունը համարվում է այն, երբ մարդը դրանից շուտ տառապանքներ է ապրում, հա, եթե դու ֆիզիկական, հոգեկան տառապանքներ ես ապրում, ուրեմն մենք կարող ենք հիվանդության մասին խոսել, բայց կան հոմոսեքսուալներ, որոնք տարապանքներ չունեն, իրենք այդպես ապրում են, իրենց լավ են զգում, բայց դա հոմոսեքսուալներ, պեդոֆիլներն են, իրենք չեն տարապում, բայց պեդոֆիլիան հիվանդություն է, հա, գիտեք ինչ, հասկանում եք, եւ դասակարգման մեջ կա, կա դասակարգ, բայց իմիջիայլոս կան խոսակցություններ, որ դա իլեն ուզում հանել, պեդոֆիլիան ուզում են հանել, վերելու է պեդոֆիլիան, անպայման, դա ինքը մղու, ինչու, ինքը մղու է հիվանդությունների, հասկանում, ես հիվանդության նույնիսկ դասի չասեցի, հա, դասի չասեցի, եթե դու մտնում ես երեխայի կյանք եւ սկսում ես իր մեջ մարմնական զգացողություններ առաջ ացնել, հա, այստեղ մի հատ լայն դաշտ է պեդոֆիլիայի համար, երեխան ինքը կարող է համաձայն լինի, դրանք մարմնական ինչ-որ հաճելի զգացողությունների հետ են կապված, երեխան չպատկերացնելով ամբողջ թե դա ինչ է իրենից ներկայացնում, հանգիստ կարող է ներքաշվել, բայց եթե համաձայն էլ չի եւ տարապում է երեխան, բայց այստեղ տեսեք, Տիկին Նալչաջյանը ասաց, որ շատ քչերն են, որ դնում են ամբողջ տեքստը կարդում են, եւ ես այդ շատ քչերից եմ, որ դրել եմ եւ ամբողջը կարդացել եմ։ Առաջինը խոսենք, թե ինչու է այս կոնվենցիան բերելու մանկապղծության, այն որ ընդունել են։ Հստակ գրված է. Սեռական գործողությունների համաձայնություն տալու տարիքը Եվրոպայում տատանվում է 13-ից 18 տարեկան։ Եվ հետո տեքստում ինքը երեխաներին, ում հանդեպ կատարվել է սեռական բռնություն, բաժանում է երկու խմբի՝ մինչև 13 տարեկան եւ 13-ից 18 տարեկան։ Եվ մինչև 13 տարեկան պատիժը ավելի խիստ է։ Օրինակ են վերեցին 11 տարեկանի տղա եղել, որ հանդիպել է, որ ես ունեմ, հա, ես նյութը բերել եմ, եւ տեսեք ինչ է կատարվում։ 11 տարեկան երեխան հայտարարում է, որ ինքը հանդիսանում է այդ պիղծերի համայնքի ներկայացուցիչ։ Հիմա ես հարց եմ տալիս, ինչ է նշանակում հանդիսանալ այդ պիղծ համայնքի ներկայացուցիչ, այդ երեխայի հանդեպ տեղի ունեցել հոգեբանական ինչ-որ աշխատանք է տարվել, տեղի ունեցել սեռական գործողություններ, բայց եթե այս երեխայի հանդեպ սեռական գործողություններ են տեղի ունեցել, ո՞նց է ստացվում, որ դուք փոխանակ այն սեռական գործողություն մանկա իրականացող մանկապիղծին բերեք եւ կալանավորեք, այո, բռնության մասին, սեռական բռնության մասին օրենք կիրառեք վրան, դուք այդ երեխու հորն եք բերում, որ փորձում է իր երեխուն պաշտպանի։ Ո՞նց է ստացվում, որ 11 տարեկան փոքր երեխա, այն ո՞նց պաշտպանենք, ուրիշ բացատրեմ, ո՞նց պաշտպանենք, եթե արտահայտության փոխնախարար Քրիստինե Գրիգորյանը ներկայացրել է 17, 18 եւ 19 թվականներին երեխաների նկատմամբ հանցագործությունները թվերով, եւ կոնկրետ եթե խոսենք սեռական բռնության մասին, 17 թվականին 101 դեպք է եղել, 18 թվականին 76, 19-ին 51։ Մենք ունենք օրենքներ, փաստացի կարող ենք ասել, այդ օրենքներն աշխատում են, որովհետև թվերը նվազել են 101, 76, 51։ Եթե օրենքը աշխատում է, եթե դու կարողանում ես բռնությունը, այդվում նաև սեռական բռնությունը, ուրեմն կանխել, նվազեցնել թիվը, ինչի՞ դե պետք այս մյուս կոնվենցիան։ Հաջորդը շատ հետաքրքիր է, առաջարկել եղա, որ մեր օրենքներով կարող ենք, հա, կարգավորել դա։ Միանշանակ դա նաև ընտանեկան բռնությանն է վերաբերվում, եւ սա արգումենտներից մեկն է, որ մենք ներկայացնում ենք Ստամբուլյան կոնվենցիայի ժամանակ։ Տիկնաստիկին կամ մի հոգի Քոչարյան ազգանունով ասում էր, մենք հիմա գործիքներ ենք ունենալու, որոնք աշխատելու են, բայց թե այս գործիքները, որ հիմա մենք ունենք, չեն աշխատացնում, մենք ինչ իմանանք, այն ինչ որ դուք բերելու եք եւ համասեռամալներին եք պաշտպանելու, ո՞նց է աշխատելու։ Հաջորդը, այդտեղ շատ հետաքրքիր մի հատ աբսուրդ կա, ուրեմն ասում է, որ պետք է տվյալ երկրի մշակույթի համատեքստում դիտարկել այս կոնվենցիան, օրինակ այստեղ ինչ ասում, ասում է, բնականոն սեռական հետազոտումը եւ այլ անչափահասների կողմից իրականացված չարաշահումը պետքա տարանջատել։ Ներողություն, բնական սեռական հետազոտումը կատարում է բժիշկը գինեկոլոգիական կամ տղայի պարագայում համապատասխան անդրոլոգի կողմից։ Ինչ կապ ունի սա անչափահասների կողմից կատարված, դուք ո՞նց եք այս երկուսը համեմատում, նույն նժարի վրա եք դնում, համեմատում եք, հա։ Ես համարում եմ նրանց պիղծ մարդիկ, պղծված հոգով, նրանք պղծված են եւ իրանք ուզում են պղծել մանկիկներին, նրանց ամբողջ զենքը, այն ամբողջ իրենց զինանոցը միայն բառախաղի մեջ է, այն ինչպես Տիկին Անժելան ասում է, դե նրանք ասում են, իհարկե նրանք դա են ասում,
Նրանք ասելու են, որ մենք ձեր երեխաներին ենք եկե պաշտպանել։ Բոլոր մանկապիղծերը երեխաների, որպես օրենք, գալիս են երեխաների պաշտպանների դիմակներով։ Բոլոր, հետազոտեք, տեսեք, բոլոր այդ մանկապիղծ, այդ կազմակերպությունները, ընդ որում նույն Բրիտանիա մանկապաղծությունը համարվում էր միասեռականների ինչ-որ մի ենթաճյուղ։ Ու ես ձեզ ասում եմ, որ սա ունենալու է, մենք իհարկե թույլ չենք տա, որովհետև եթե այս ամենը կիրառվի Հայաստանում, այ հիմա ես նշանակում է Հայաստանում տղամարդ չի մնացել։ Եթե այս ամենը, ես դա հայտարարում եմ, եթե այս հայտարարությունը նրանք փորձեն կիրառեն մեր երեխաների վրա, եթե նրանք փորձեն այս ամենը ներդնեն մեր կրթական համակարգում, որից այն ներխուժելու է նաև մեր բանակ, ես կհամարեմ, որ բոլոր մենք, ես ինձ այդ թվում, մենք դիակներ ենք, կենթանի դիակներ ենք, էլ տղամարդկության մասին չեմ խոսում, ես կհամարեմ, որ ծնողները, որոնք այսօր լռում են, իսկ ծնողի համար իր երեխայից թանկ բան չկա։ Այստեղ նաև վտանգավոր է այն, որ շեմն է շատ իջեցված, այսինքն դա առաջ 6 տարեկանից է դասել։ Մենք հիմա նայում ենք այս կներեք Մարտիկին Խաչատրյան, ես ձեզ ընդհատում եմ, մենք հիմա քննարկում ենք ինչ որ կետեր, այ սա նա է, այն ինչ որ ասեց Տիկին Խաչատրյանը, մենք բացել ենք Օվերտոնի պատոհանը եւ մենք պետք է փակենք այդ պատոհանը, մենք չպետք է փորձենք գտնել լավը մի փաստաթղթի մեջ, որը ուղղված է պղծել մեր երեխաներին, մենք պետք է այդ մոդեմից, այդ ռեժիմից դուրս գալ, մի գուցե այնտեղ լավ բաներ էլ կա, ոչ, եթե կա նույնիսկ մեկ վատ բան, այն ընդունելի չէ, նույնիսկ մեկ։ Ահա, իրենք է կարող ասել մենք ծանով, եթե կարող ենք պաշտպանել, չգիտեմ, խնդրած սա երեխայից գրվել են, հայական օրենս գրքով թող պաշտպանեն։ Մարդը պղծված հոգով մարդկանց հետ հաշվի չեն նստում։ Դուք արդեն քաղաքական գնահատականներ եք տալի, մենք էլ մասնագիտական քննարկում ենք անում։ Կներեք, ես որպես Հայաստանի քաղաքացի եմ խոսում, ես քաղաքական պիղծը դա քաղաքական գնահատական չէ, քաղաքական քաղաքականության մեջ չկա կատեգորիա պիղծ, որովհետև դուք գիտեք ինչ է քաղաքականությունը, չկա նման կատեգորիա։ Բայց նայեք, սա շատ միացված է քաղաքականության հետ։ Սա քաղաքականության հետ ամբողջ կոմպլեքսի մեջ է գտնվում։ Նրանք շատ լավ հասկանում են ինչին է սա միտված։ Նրանք շատ լավ են հասկանում, ու թող ոչ մեկ չասի, որ նրանք մի գուցե եւ այլն, նրանք շատ լավ հասկանում են նրանք ինչ են անում։ Նրանք շատ լավ հասկանում են ուր է սա տանում։ Նրանք շատ լավ հասկանում են ինչի համար են նրանք սա անում։ Նրանք դա շատ լավ հասկանում են, ու պետքի միամիտ դեմք ընդունել ու ասել, մենք եկել ենք երեխաներին պաշտպանելու։ Ես պարզապես օգտվելով ձեր եթերից հարգելի Անժելա, կոչ կանեմ բոլոր ծնողներին, կոչ կանեմ բոլոր մարզիչներին, որոնք զբաղվում են երեխաների դաստիարակությամբ, բոլոր մարզիչ էլ կա, որ կողմը քվիարկեց, հա։ Ես դրա համար ասեցի, որ իմ համար շատ ցավալի էր այդ փաստը, բոլոր մանկավարժերին, մանկավարժերին, ով կրթում է դասերակցությունը տալիս մեր երեխաներին, բոլոր մասնագետներին, միահամուր ուժերով ընդդիմանալ եւ յետ կանչել այս խայտառակ փաստաթուղթը, հանել ընդհանրապես այս խայտառակ փաստաթուղթը մեր իրավական դաշտից անհետ։ Ես մի քանի կարևոր բան եմ ուզում նշել, հա։ Առաջինը, տեսեք, այստեղ տեղեկություններ տրամադրելու մասին է խոսքը գնում, եւ ինչ է ասում։ Այդ տեղեկությունները կարող են տրամադրվել ոչ պաշտոնական շրջանակում, այցելությունների կամ հեռախոսային աջակցության միջոցով, ծնողների մասնակցությամբ կամ առանց նրանց մասնակցության։ Այն նաև կարող է ունենալ սեռականության, ինքնորոշման, հնարավոր ռիսկերի եւ ինքնապաշտպանության օգնություն խնդրելու եղանակների մասին պարզ կրթության ձևով։ Սա շատ կարևոր է ծնողի մասնակցությամբ, առանց ծնողի, հեռախոսով, ոչ պաշտոնական եւ ինչ-որ սեռականության ինքնորոշման մասին է խոսքը։ Հաջորդ կարևոր բանը, ուրեմն այստեղ խառնված են առողջապահության նախարարությունը, սոցիալ նախարարությունը եւ կրթության նախարարությունը, հստակ գրված է։ Եվ եկեք մենք եւ արդարադատության նախարարությունը, այս 4 նախարարությունը այսօր պատկանում են, այսպես ասենք, այդ մարդկանց այդպես են կոչում, սորոսական նախարարներին։ Բացի այդ,
իրավապահ կառույցներն են ընդգրկվում այս պրոցեսի մեջ։ Մենք արդեն վստահ ենք ես անձամբ, որ ԱԱԾ-ն, ոստիկանությունը, ՀԿՑ-ն իրենք էլի Սորոսի ձեռքում են։ Եվ դատական համակարգ, ու այսօր դատական համակարգը ինքը դար մաքարում է, պայքարում է, մենք պետք է օգնենք, որ դատական համակարգը չընկնի սրան ձեռքը։ Հիմա մի հատ շատ կարևոր բան եմ ասում։ Ուրեմն կոնվենցիան բժիշկներին, հոգեբույժներին և հոգեբաններին ու երեխայի հետ կանոնավոր կամ պարբերաբար աշխատող այլ անձանց հնարավորություն է ընձեռում խախտել մասնագիտական գաղտնիության կանոնները։ Երեխան, այստեղ թեժգիծել են իրենք բացել, այլ մենք խոսեցինք նորագույն տեխնոլոգիաներից եւ այլն։ Երեխան զանգում է թեժգծի իրենց հեռախոսահամարով, պատմում է։ Ասում է ծնողը, սա իմ նկատմամբ։ Հիմա նայեք, ու այս տվյալները իրենք կարող են հանգիստ խախտել։ Հասկանում եք, եւ այստեղ նաեւ այս թեժգծի հետ կապված ես ուզում եմ նշել, որ իրենք գաղտնալուսումների մասին օրենք հանեցին։ Այսինքն ցանկացած երեխա էլ կարա զանգի, ասի, ասենք թե գիտես papas էս ինչ բան ասեց, հա, կամ mamas էս ինչ բան ասեց, ասեց օրինակի համար ներքնած ես թաքի տենց տկլոր մի դուրս արի, ընկերուհուն պատմեց, գաղտնալուսեցին ու սկսեցին այդ մարդուն, ինչպես պարոն Գրիգորյան ասեց, թիրախավորեցին։ Հաջորդ ամենավտանգավոր քայլը որն է։ Այսպիսով երեխաներին կտրում են ընտանիքներից։ Եվ ինչ է ասում, ասում է, ոչ թե հանցագործին են, ենթադրալ հանցագործին են հեռացնելու այդ միջավայրից ընտանիքը, այլ երեխային են վերցնելու տանը։ Երկու տարբերակ են տանում երեխային։ Երկու տարբերակ են տվել, եւ ենթադրյալ հանցագործին, ահա, ընդ որում ենթադրյալ չի դրել, եթե կապ ունի, այսինքն թե ոնց է դա որոշվելու, եթե կներեք իհարկե Տիկին Խաչատրյան, հայրը մի հատ երեխայի հետևին խփում, ասում է քեզ խելոք պայի, նրան կարող են դա համարել սեռական բռնություն, երեխայի էրոգեն զոնային կպար, նա կարող է զանգել, ասել papas իմ հետևին խփեց, ասեմ հələ տեսեք այդ մանկապիղձին, ինքն իր երեխու էրոգեն զոնան ունի ած։ Հիմա հաջորդ վտանգը ես ներկայացնեմ, այն մարդիկ, ովքեր ազգային ժողովում են նորը կոչարկ են սեղմել եւ ընդունել են, եւ իրենց մեջ կարող է եւ լինեն մանկապիղձներ, իրենք պետք է իմանան, թե ինչ ա տեղի ունենալ մանկապիղձների հետ։ Բժշկական միջամտությունը մանկապիղձների նկատմամբ հիմնական ներառում է հակահորմոնային բուժում, փակագծերում բժշկական ամորձահատում։ Էնպես որ այս կոնվենցիայով տալիս է մի բան, որ փոխանակ այ դուք եք, չէ՞ ասում, թող կալանավորեն, չտանեն մահապատժի, թող տանեն դաստիարակչական աշխատանքներ, հոգեբանական կալանավերերում եւ այլ, ձեզ պարոն եւ Տիկին մանկապիղծներ ամորձահատելու են, եւ ինձ համար շատ հետաքրքիր է, թե ինչու է մենակ տղամարդկանց վրա մասով գրված, ինչ է կանայք այդ պրոցեսների մեջ չեն լինելու, հա, կին մանկապիղծներ չեն լինում։ Շատ լավ։ Եվ ինչ եք առաջարկում կարճամեն մեկը երկու նախադասությամբ, ինչ քայլեր եք ուղղակի ես ուղղակի վստահ եմ, ամենայն վստահություն ունեմ, որ սա շատ վտանգավոր է, շատ վտանգավոր է, անկեղծ ասած պետք է հարցը դնել, պետք է պայքարել հետ կանչելու հարցով, այո, բայց վստահ չեմ, որ կդնան ընդառաջ։ Գիտեք ինչ կարելի էր օրինակ, եթե իսկապես կամտահոգությունից հետ կանգնեցին, այսինքն, բայց դեռ դժվար է ասել, դեռ դժվար գուցե ինչ որ բաների է, գոնե հետաձգեց։ Գիտեք, օրինակ, եթե իսկապես լուրջ քննարկման մասին էր խոսքը, կարող է լավ բան է, հա, բերել է Եվրոպայից։ Ինչու էսպես, հա, այս փուլում եւ հիմա պետք էր լսումներ կազմակերպել, պետք էր մասնագետներին լսել, մի հատ նոր կողմ որոշվել, սա ինչ է, եւ ըստ այդմ, բայց դա արվել է այսպես, առանց մասնագիտական կարծիքի, առանց քննարկումների եւ լսումների, սա ի շատ վտանգավոր եմ համարում, եւ անկեղծ ասած առանձնապես հույս ունեմ, որ այս իշխանությունների օրոք այս օրենքը ետ կկանչվի։ Դուք ինչ։ Գիտեք, ես արդեն ասեցի, ես ճիշտ ասած շատ վրթովված եմ այս հրա հետ կապված, ես ոչ թե ասում եմ պետք է պայքարել, այ ամբողջ ժողովուրդը, մեր ամբողջ հայ ժողովուրդը, մանավանդ ծնողները, մարզիչները, դաստիարակները, դասատուները, մանկավարժները պետք է միահամուլ ոտքի կանեն, եւ նույնիսկ եթե չգնան ընդառաջ, նրանք չպետք է մեզ գնան ընդառաջ, այդ ժողովուրդը պետք է գնա նրանց ընդառաջ, որ նրանք կարողանան հանգիստ թողնեն իրենց պաշտոնները։ Սա չպետք է անցնի Տիկին, ասստատել են, ընդունել են, թե ինչ են արել։ Սա մեր համար գոյաբանական վտանգ ներկայացնող փաստաթուղթ է։ Եվ ես պարզապես կոչ կանեմ, ու այնտեղ կան այդ հաստատող փաստաթուղթը հաստատողների մեջ կան
հեվիկական եւ արական սեռի ներկայացիչներ, ես հիմա որպես տղամարդ դիմում եմ այդ արական սեռի ներկայացիչներին, ես անձամբ համարում եմ հանցագործություն, այնինչ եթե նրանք սրան կողմ են քվեարկել, նրանք քվեարկել են հանցագործության, թեև ես համոզված եմ, որ նրանցից գրեթե բոլորը գիտեն դե սա ինչա նշանակում։ Ես պարզապես իմանալով անձ գնացել են դրան։ Ես կարող եմ բոլորները, որոշները մոլորված են, օրինակ որպես ինչպես ձեր նշված մարզիչը, հա, եւ հայտնի մարզ։ Այո, իմ համար շատ ցավալի է, բայց դա մի կողմ։ Ես պարզապես նրանց կհիշեցնեմ, որ այն մարդիկ, որ սրա համար նրանք պատիժ են ստանալու եւ նրանք պետք է այս սրա համար, ինչի նրանք կողմ են քվեարկել, նրանք պետք է, գիտեք, որ կալանավայրերում այսօր պահում են շատ պարկեշտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ով չի ընդունում սա։ Եվ նրանք շատ հարցեր կունենան այն մարդկանց, որոնք վաղը մյուսօրը հայտնվելու են այդ կալանավայրերում, նրանց հարց են տալու, այդ ինչին է իր կողմ քվեարկում։ Կապ տեսնում եք, օրինակ Մելինե Դալուզյանի հետ մեկ բառով, հա, Մելինե Դալուզյանի հետ այս ողջ պատմության եւ նման կարգի օրենքների։ Ամեն ինչ իրար հետ փոխկապակցված է եւ պատվաստումները, որոնք բերում են նաեւ համասեռամոլության հակման եւ այդ Ապորինի հրամանները եւ Մելինե Դալուզյանի եւ տրանսգենդերների մարմնավաճառությունը եւ ոստիկանության վրա հարձակումը եւ կորոնավիրուսի համաճարակը, Ստամբուլյան կոնվենցիա եւ այս այսպես կոչված Լանզարոտի կոնվենցիա, որը ես անվանում եմ իրական բորոտների կոնվենցիա, բայց մի բան էլ թույլ տվեք ասել, երեկ ես գնացել եմ եւ մասնակցում էի նախագահականի դիմաց բողոքի ակցիային, որպիսի նախագահի աթոռը զբաղեցնող Արմեն Սարգսյան չստորագրի այս փաստաթուղթը, սակայն ինչ պարզվեց, որ ստորագրի թե չստորագրի, ինքը այնտեղ զրոյական դեր ունի, 3 օրվա ընթացքում կոնվենցիան ինքը ստանում է օրենքի ուժ, այ մեխանիկորեն մտնում է իրավական դաշտ։ Եվ որն է ելքը, ելքը, այո, հսկայածավալ, մեծածավալ բողոքի ակցիաներն են, ելքը բոլոր միջոցառումները ձեռնարկել, որովհետև օրենքը թույլ է տալիս այս կոնվենցիան հետ կանչելու, ելքը ազգային ժողովը ցրելն է։ Այս ազգային ժողովը ոչ միայն պետք է ծրվի, այլ նաև բոլորը պետք է պատասխան տան օրենքի առաջ, խստագույնս, ու ես անձամբ դրան հետևողական եմ։ Շնորհակալություն։ Ամեն մի խոսք եմ ուզում ավելացնեմ, ես խնդրում եմ մեր հայ առաքելական եկեղեցուն ասել իր վճռական խոսքը, պաշտպանել այն ժողովրդին, որը վստահում է իրենց։ Հայ առաքելական եկեղեցու խոսքը ստեղ առանցքային է։ Եթե հայ առաքելական եկեղեցին վճռականորեն չխառնվի այս հարցն, ու թող չասեն, որ եկեղեցին չպետք է խառնվի քաղաքացի, չկա սենց բան, սա գոյաբանական հարց է, եթե եկեղեցին չխառնվի, ուրեմն մենք բոլորս պետք է ոտքի կայնենք, ու մենք չպետք է որևիցե մի կոմպրոմիսի գնանք այս հարցով, որևիցե։ Շատ լավ, հիշեցնեմ, որ մենք այսօր քննարկում ենք ազգային ժողովում վավերացված աղմկահարույց Եվրոխորհրդի Լանզարետոյի կոնվենցիան, քննարկմանը մասնակցում էին հոգեբան Կարինե Նալչարյանը, մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ Գրիգոր Գրիգորյանը եւ առողջ հանրություն հասարակական կազմակերպության ղեկավար Մարինե Խաչատրյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։